մյուս կողմից պարոն վարչապետ սոցիալական լարվածություն են առաջացրել նախորդ տարեվերջին ընդունված հարկային փաթեթը, դուք նոր հայտարարեցիք քիչ առաջ, որ դա մեծ հարկեր չեն, որոնք դրված են, բայց օրինակ ատամնաբույժները սպառնում են, որ զանգվածաբար կարտադատեն երկրից, դա ձեզ չի անհանգստացնում։ Իսկ կարծում եմ, որ մեր ատամնաբույժները զանգվածաբար չեն լքի Հայաստանը, որովհետև նրանք այդ բիզնեսով կարողանում են ստանալ լուրջ եկամուտներ և այն հարկային բեռը, որ մենք ազգային ժողովի հետ միասին սահմանել ենք, դա մեծ հարկային բեռ չէ և դուք կարող եք հարցնել յուրաքանչյուր քաղաքացու, որը օգտվում է ատամնաբույժի ծառայությունից, արդյոք ամսվա ընթացքում այն եկամուտը, որ նա ստանում է այդ ծառայությունը մատուցելուց, Երևան քաղաքում մեկ աթոռից 80,000 դրամ վճարել են, դա մեծ հարկային բեռ է, ի համեմատություն այն եկամուտների, որ նա ստանում է քաղաքացիներից եկամուտներ, քաղաքացիներից գումարներ ստանալու դեպքում, ապա եթե դուք ինքներդ օգտվել եք այդ ծառայություններից, ինքներդ կհամաձայնվեք, որ ամսական պետությանը 80,000 վճարելը դա մեծ հարկային բեռ չէ, ի համեմատություն այլ ոլորտների հետ, սա նույնիսկ ցածր հարկային բեռ է, և այդ ոլորտի ներկայացուցիչները արդարաբար մեզանից դժգոհում են, որ այս բնագավառում հարկային բեռը չափազանց ցածր է։ Բնակչության վրա որ մարդագիտության տես մարդիկ էին բողոքում, որ այ ատամնաբույժները ավելի լավ են մեզնից ապրում։ Տաքսիստները։ Տաքսիստները ասում են մեր հարկային բեռը ավելի շատ է, քան ատամնաբույժները։ Հիմա մի րոպե, արդյոք ամսական 80,000 դրամ վճարելով նրանք պետք է կրկնապատկեն ծառայությունների գինը մատուցող քաղաքացիներին, դուք դա տրամաբանական եք համարում։ Կարելի է հակառակ հարցը տալ։ Որովհետև եթե դուք 80,000 դրամը բաժանեք աշխատանքային օրերի վրա և ամեն մի կլիենտին մատուցած ծառայության վրա, ապա կտեսնեք, որ դա մի քանի լումայի մասին է խոսքը գնում։ Եվ հարց առաջանում, եթե ինքը 80,000 ամսական պետք է վճարի պետությանը, ինչի պետք է յուրաքանչյուր քաղաքացուց 2 անգամ ավելի շատ գումար վերցնի, երբ որ իր մի ծառայությունը 50,000 դրամ է։ Իսկ մի ծառայություն դուք ատամնաբույժի մոտ եղել եք վերջին անգամ։ Հա, բայց որ վերցես մենք ինչ պետք է անենք։ Այդ մի բաները մենք իրան չենք կարող ասել։ Եթե նրանք բարձրացնեն, ապա մենք ունենք համապատասխան մարմիններ, որոնք իրականացնեն ուսումնասիրություններ և ձեզ կզեկուցեն այդ ուսումնասիրությունները։ Հակառակ հարցը տամ էլի, պարոն վարչապետ, ես իմ գործունեության ու նաև հաճախելու արդյունքում հասկացել եմ, որ ատամնաբույժները գործում են մեծամասամբ ստվերային դաշտում։ Ու դուք կասեցիք պայքարում եք ստվերից բիզնեսը դժվարելու։ Ի վերջո երբ է կառավարությունը կամ հարկային մարմինները ռիսկ անելու եւ ոլորտ առ ոլորտ, այդտեղ եւ ատամնաբուժարանները դուրս հանել։ Բայց նրանք ասում են, որ ուսմանը համար շատ մեծ գումար եք վճարել, դրա համար ենք հիմա տենց անում։ Հա, իսկ ատամնաբուժարանները պատասխանի հարգելի գործընկերներ, ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք ծանոթանաք այն հաշվարկների հետ, որ իրականացրել է պետական եկամուտների կոմիտեն և ֆինանսների նախարարությունը, և դուք ինքներդ կհամոզվեք, որ այդ բնագավառում այն դրույքաչափերը հարկային, որ սահմանել է ազգային ժողովը, դա մեծ հարկային բեռ չէ, և սովորական քաղաքացին, որը օգտվում է այդ ծառայությունից, նույնպես տեսնելով այդ թվերը, կհամոզվի դրանում։ Իրական դժգոհությունը կայանում է նրանում, որ նախկինում այդ ոլորտը մեծամասամբ ստվերում էր, և ստվերի դեմ պայքարելը հեշտ գործ չի, որովհետև մարդիկ, եթե տարիներ շարունակ հարկեր չեն վճարել, հիմա պետք է հարկ վճարեն, իրենց մոտ առաջանում է դժգոհություն, և հասկանալի է, որ այդ դժգոհությունը առաջի հերթին ուղղվում է կառավարության դեմ։ Հիմա առաջի բնագավառը սա ատամնաբույժների հետ առնչվող խնդիրներն էին, որը բացահայտվեց և առաջացավ այսպիսի հանրային մեծ ուշադրություն, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ փուլ առ փուլ ստվերային տնտեսության դեմ պայքարելու ժամանակ այն ոլորտները, որոնք հայտնվելու են արդեն հարկման դաշտում, այս հարցերը նույնպես դառնալու են հանրության քննարկման առարկա, որովհետև դժգոհություններ են լինելու, ակցիաներ են լինելու ուղղված կառավարության դեմ, հեշտ չի։ Նախագահը հայտարարեց, որ փոփոխությունների նախագիծ է ուղարկել կառավարությանը, և եթե կառավարությունը
արտադրություն դրական եզրակացություն կա, Հովիկ Աբրահամյանը նստաշրջանի մեծնատին հայտարարեց, որ նախագիծ է ուղարկվել եւ եթե կառավարությունը հենց ատամնաբուժների կնքի, այսինքն եթե դրական եզրակացություն լինի, այն կշրջանառվի նաեւ ԱԺ-ում, նշանակում է արդյոք, որ կառավարության եզրակացությունը դրական չի լինի, դատելով ձեր այս պատասխանից։ Իսկ արդյոք գործադիրը օրենսդիր բախում է ստացվում։ Այսօր էլ մենք պարոն Աբրահամյանի հետ այդ հարցը քննարկել ենք, պարոն Աբրահամյանը ամբողջությամբ պաշտպանում է այն դրույքաչափերը, որ ազգային ժողովը հաստատել է կառավարության կողմից ներկայացված։ Միևնույն ժամանակ մեր падգամավորները, հանրապետական կուսակցության падգամավորները, ինչպես նաև ազգային ժողովում ներկայացված այլ կուսակցություններ օրենսդրական նախաձեռնություններով հանդես են գալիս եւ տարբեր առաջարկներ են անում օրենքը կատարելագործելու։ Բնականաբար մեր սուրբ պարտականությունն է այդ առաջարկությունները քննարկել, երբ որ մենք կստանանք այդ առաջարկությունները, որից հետո կարձագանքենք։ Պարոն վարչապետ, կան խորոշված է նախագծի ճակատագիրը, պարոն վարչապետ, դատելով ոչ մի նախագծի ճակատագիրը կանխորոշված չէ, մանավանդ որ ես անդամ ոչ մի նախագիծ դեռ չեմ տեսել։ Պարոն վարչապետ, նախագահ քարտուզարշավի ժամանակ քանիցս հայտարարում էր, որ մեր երկրում մարդիկ 50,000 դրամով չեն ուզում աշխատել, մինչդեռ մեր երկրում հատկապես երիտասարդների շրջանում ցավոք սրտի երիտասարդների շրջանում գործազրկություն է եւ նույնիսկ 100,000 դրամը երազանքի պես բան է եւ գերատեսչություններում նույնպես ցածր աշխատավարձ է, այնպես չէ որ 50,000 դրամը այդպես ոչ ցանկալի աշխատավարձ է, դա այդ ինչ հետազոտությունների արդյունքում է դա որոշվել։ Եթե դուք դիտեք մի քանի հեռուստալիքներ, ապա կտեսնեք, որ մշտապես տեղադրվում են հայտարարություններ, որ աշխատանքի են հրավիրում այս կամ այն ոլորտում մասնագետներ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում կան բազմաթիվ աշխատանքի վայրեր, որտեղ բիզնեսը հրավիրում է մարդկանց աշխատանքի։ Նման հայտարարություններով հանդես է գալիս նաև կառավարության հատուկ ծառայությունը աշխատանքի և սոցիալական նախարարության կազմում գործող, որտեղ նույնպես մենք ունենք հարյուրավոր հայտարարություններ ցապուր աշխատատեղերի մասին եւ չենք կարողանում համալրել այդ աշխատատեղերը։ Եվ դա նշանակում է, որ մենք ունենք խնդիր նաև վերապատրաստման մեր քաղաքացիների, որպեսզի նրանք կարողանան այդ աշխատատեղերը համալրել։ Մասնավորապես հանրապետության նախագահը մատնանշեց քաղաքապետարանի կողմից ներկայացված հայտը, որ մենք ունենք ավտոբուսներ, բայց չունենք վարորդներ։ Բայց աշխատավարձը ցածր է։ Եվ դա նշանակում է, որ մենք պետք է երիտասարդներին վերապատրաստենք, որպեսզի նրանք կարողանան ստանան վարորդի մասնագիտություն։ Մենք ունենք բարձր աշխատավարձներով աշխատատեղեր, օրինակ վերջերս մեր էներգետիկայի նախարարությունը հայտարարություն արեց դրա մասին, որ 150,000 դրամով Վանաձորի քիմիական գործարանում աշխատանքի են հրավիրվում մասնագետներ, բայց ցավոք սրտի մենք չենք կարողանում համալրել այդ աշխատատեղերը։ Այսինքն հիմա բազմաթիվ աշխատատեղեր կան, որտեղ պետք է մեր քաղաքացիներին մենք հրավիրենք աշխատանքի, եթե անհրաժեշտություն լինի, նրանց վերապատրաստենք, որպեսզի նրանք այդ աշխատանքով զբաղվեն։ Պարոն վարչապետ, դուք էլ հայտարարեցիք, որ 35% աղքատության մասին։ Մյուս կողմից այսօր ֆինանսների փոխնախարարը այդ բիոլոգիական զուգարանների ձեռքբերման մասին հայտարարեց։ Պետբյուջեից այդքան ասեմ ահռելի գումար կամ մեծ գումար տրամադրել այդ նպատակով։ Արդյոք այն վիճակում ենք հասել, մյուս կողմից ունենալով 30% աղքատություն, որ ասենք մնացել էր այդ մի ուրիշների համար Պետբյուջեից բազմաթիվ ծախսեր են իրականացվել։ Եվ կարծում եմ պետք չի հիմա դա գիտեք շատ հետաքրքիր քաղաքական տրյուկ է, երբ որ Հայաստանի Հանրապետությունում 35% աղքատ են, ինչպես եք դուք գնում գործուղում եւ ապրում 5 աստղանոց հյուրանոցում, կամ ինչպես եք դուք ձեռք բերում մեքենաներ եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ դուք հասկանում եք, որ այդպիսի հարցադրումներ մշտապես կարող են լինել եւ մշտապես այդպիսի մեղադրանքներ կարող են ներկայացվել եւ այդ օբյեկտիվորեն եւ դա կարելի է նաեւ ձեզ ուղղել էլի երբ որ Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը այսպեսի բարձր մակարդակի վրա գտնվում դուք
ինչով եք զբաղված։ Հիմա խնդիրը հետևյալում է, կոնկրետ, երբ որ մենք նայում ենք պետական բյուջեն, եւ այդ բուրըն քննարկումներ է տեղ ունենում, ցանկացած հոդված իմաստ ունի ծախսել, իմաստ չունի, շատ հոդվածներ էլ արդյունավետ են ծախսում, թե ոչ արդյունավետ։ Մենք տեսնում ենք իհարկե որ տեղեր կան, որ անարդյունավետ են ծախսում, տեղեր կան, որ շատ արդյունավետ են ծախսում, կան չարաշահումներ, կան կոռուպցիոն ռիսկեր։ Հանրապետության նախագահը ինքը դա դարձրեց քննարկման առարկա, երբ որ քննադատեց կառավարությանը, որ գնումների գործընթացներում կան բաց թողումներ, չէ՞։ Հիմա ասում եմ դուք ինքներդ էլ լավ հասկանում եք, որ չարժի ծայրահեղությունների մեջ են գնել, ասել այս ծախսերը իմաստ չունի, այս ծախսերը իմաստ։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ ձեր հարցին, դա պետություն մասնավոր համագործակցության ներքո իրականացվող ծրագիր է, խոսքը գնում է ազգային մրցունակության խորհրդի ներքո տուրիզմի զարգացման հայեցակարգին, որտեղ մի մասը ծախսերի իրականացվում է պետության կողմից, մի մասը մասնավորի կողմից։ Ծրագրերը, որոնք հաստատվում են այնտեղ, ստանում են նաև մասնավոր հատվածի գնահատականը դրական իմաստ ունի այդ տուրիստական համալիրի ներքո այսպիսի ծրագրեր իրականացնել։ Հիմա եթե մասնագետները այդ բնագավառում այդ հավանությունը տվել են այդ ծրագրի, որը ենթադրում է, որ այդ փողերը հետ են գալու պետական բյուջե, եւ եթե այդ ծախսը կատարվել է, ուրեմն այդ հանձնաժողովը դիտել է, որ դա նպատակարար է ծախսը իրականացնել փոխադարձելիության սկզբունքով եւ այդ գումարը կվերադառնա հետ։ Մենք նախընտրական քարոզարշավը ատամնաբույժներին ամեն ինչ անել, որպեսզի իդեալական ընտրություններ լիներ եւ լիներ աննախադեպ ժողովրդավարական ընտրություններ, սակայն տեխնատներից մեկի նկատմամբ կատարված մահափորձը խաթարեց այդ գործընթացը եւ ձեր կարծիքն եք ուզում իմանալ, ինչ է կարծում դա կազմի միջազգային գնահատականների վրա այս ընտրությունների վերաբերյալ տրվելիք։ Ես դժվարանում եմ ասել, թե միջազգային դիտորդները ինչ գնահատականներ կտան եւ ինչպես կվերաբերվեն այս միջադեպից, բայց կարծում եմ, որ դուք կհամաձայնվեք, որ դա իրականում այդ միջադեպը մեծ հարված է մեր երկրի, մեր պետությանը, մեր իշխանություններին եւ մենք այդ ամենը ինչ որ գնահատականները տալիս ենք, մեծ ցավով ենք այդ ամենը ասում եւ դրա համար ամեն ինչ անում ենք, որպեսզի Պարոյ Հարիկյանը կարողանա լիակատար մասնակցել նախընտրական գործընթացներում եւ որպեսզի բացասական ազդեցություն այդ միջադեպը չունենա նրա նախընտրական քարոզչությանը։ Անդրեաս Ղուկասյանը ինչի նախադրյալներ արդեն Եվ հարցը Պարոն Պարապետ, մի հստակեցում խնդրում եմ, ատամնաբույժների հետ կապված